Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր ՀԱՅԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման անդամ, պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մանվելյանն է։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանվելյան, ձեզ նաև մեր հեռուստադիտողներին շնորհավորում եմ մայիսյան եռատոնի կապակցությամբ։ Մենք Արցախյան պատերազմից հետո սովորաբար մայիսյան եռատոնը նշում ենք ցավը սրտներում, մեր սրտներում, բայց այնուամենայնիվ հույս ենք փայփայում, որ եռատոնը իր բովանդակությամբ մեր նպատակ ու նպատակակետ ունենալով շարունակելու ենք կերտել նոր հաղթանակներ։ Օրվա խորհրդի վերաբերյալ ձեր տեսակետն ու դիրքորոշումը խնդրեմ։ Շնորհակալություն շնորհավորանքների համար։ Ես նույնպես միանում եմ շնորհավորանքներին եւ շնորհավորում մեր քաղաքացիներին։ Եռատոնը իսկապես կարևոր է, ընդհանրապես մայիսը կարևոր ամիս է, ինքը հաղթանակների ամիս է։ Անկախ նրանից, թե գործող քաղաքական ռեժիմը մեզ տարել է պարտությունների ճանապարհով եւ հպարտանում է, որ իրենք պարտվել են, կամ ինչպես իրենք են ասում, մենք պարտվել ենք, բայց իրականում սա հաղթանակների ամիս է եւ եռատոնը նույնպես կարևոր է, հատկապես Շուշիի ազատագրումը, որտեւ Շուշիի ազատագրումը ինքը 20-րդ դարի հայ ժողովրդի պատմության երևի ամենապայծառ էջերից մեկն է։ Ամենապայծառ օրն է, երբ իսկապես տեղի ունեցավ մի բան, որին քչերն էին հավատում։ Եվ Շուշին ազատագրվեց ահռելի ջանքերի, զոհերի գնով, եւ սա պետք է հիմնակետը լիներ, որից պետք է գնար հայ ժողովրդի նոր վերածնունդ։ Ցավոք սրտի դա տեղի չունեցավ, ցավոք սրտի գործում է մի այսօրվա ռեժիմ, որը հրաժարվում է տոներից եւ փորձում են, չգիտեմ, ինչ որ տարբեր պատճառաբանություններ բերել, բայց նորից եմ կրկնում, անկախ նրանց ցանկություններից, նորմալ հայ մարդու համար, իսկապես հայ մարդու, ում սրտում, ում հոգում այդ հայի արյունը կա, ով հասկանում է, որ առանց հաղթանակների անհնար է հայության կերտումը, եռատոնը մնալու է, շարունակվելու է, Շուշիի ազատագրումը լինելու է մեր պայծառ օրերից մեկը, ու նաև լինելու են վստահություն, որ մենք վաղ թե ուշ լինելու ենք Շուշիում, սա աներկբա է։ Դուք ձեր խոսքում ասացիք, անկախ նրանից, որ այսօրվա իշխանությունը տոնի արժեքը ստվերում է։ Այսօր իր հարսանիքը Շուշիում արած Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին, երբ լրագրողները հարցրեցին, ձեզ համար այսօրը եռատոն է, ասաց ոչ, ընդամենը եկել է զոհերի հիշատակը հարգելու։ Այսինքն այս իշխանության քաղաքականությունն է Արցախի էջը փակել, փակել Շուշիի հաղթանակի օրը, փակել Արցախի պաշտպանության բանակի կազմավորման օրը եւ մայիսից թողնել միայն մայիսի 9 հայրենական մեծ պատերազմում հաղթանակի օրը։ Սա է քաղաքական գիծը, որը իրենք տանում են։ Հա, ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ դա է, եւ իրենք սկսել են մի գործընթաց, որը երեք արարից էր բաղկացած։ Առաջինը Շուշիի հանձնումը, երկրորդը Արցախի հանձնումը Ադրբեջանին, եւ համոզված եմ, երրորդ արարը լինելու է Հայաստանի կործանումը, որի դեպի որը իրենք տանում են։ Եւ նրանց նպատակն է իրենց ծառայելով, իրենց թուրք Անկարային եւ Բաքվին ծառայելով, իրենց նպատակն է Հայաստանը վերածելու թուրանական այս աշխարհի ինչ որ սպասարկման կենտրոնի, սպասարկման կետի տարբեր անվան տակ, Զանգեզուրի միջանցք կոչեն կամ չկոչեն, կամ միջանկյալ միջանցք կոչեն, այսինքն թուրանական աշխարհին սպասարկող ինչ որ ճանապարհային մի կետ։ Սա է նպատակը, եւ այս նպատակներին հասնելու համար պետք է հայ ժողովրդի համար կարևորագույն տոներից, որտեղ նայեք, ցանկացած ազգ, որի ցանկացած ազգի ինքնությունը կազմում է հաղթանակների վրա, ոչ թե պարտությունների։ Եւ հաղթանակները շատ կարևոր են, դա բոլոր ազգերը, որոնք ձևավորվել են, ձևավորվել են պատմական այն հաղթանակների արդյունքում կամ պատմական այն հաղթանակների հիշողության, որը նրանք կերտել են ժամանակի ընթացքում։ Նույնիսկ շատ դեպքերում, որ դուք պատմության նայեք, եղել են հաղթանակներ, որոնք հորինվել են։ Սակայն նույնիսկ սա այս առասպելներ են կարևոր եղել այդ ազգերի համար։ Հիմա, քանի որ իրենք ցանկանում են այս հաղթանակների ժամանակաշրջանը, ասենց ասենք, պայմանականորեն ավարտին հասցնել, քանի որ իրենք ցանկանում են նաև ոչնչացնել հայի ինքնությունը։ Նորից եմ կրկնում, ինքնությունը կազմավորում է հաղթանակների, պատմական հաղթանակների եւ պատմական հիշողության վրա։ Իրենք հենց այդ պատմական հիշողության եւ պատմական հաղթանակների դեմ պայքարելու կամ ոչնչացնելու են ելել, որպեսզի ոչնչացնել հայի ինքնությունը։ Իմ նախորդ հարցում ասացի, որ Փաշինյանենք փաստորեն Արցախի հետ կապված մեր հաղթանակների էջը փակում են, եւ թողնում են միայն մայիսի 9 հաղթանակ որպես հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակ, բայց փաստորեն դա էլ չեն թողնում։ Պարոն Մանվելյան, մենք այսօր հետևում ենք Մոսկվայի Կարմիր հրապարակում ընթացող շքերթին հաղթանակի 80-ամյակին նվիրված, այնտեղ ԱՊՀ տարածաշրջանի տարբեր զորամիավորումներ են, այնտեղ Հայաստանից զորամիավորում չկա, մեր զորախումբը այդ Կարմիր հրապարակով չի քայլում։ Փաստորեն մենք հաղթանակը, գոնե թե այս հաղթանակը այդքան էլ չենք արժևորում։ Հետևապես հարցս, ինչով եք դուք բացատրում այն, որ Փաշինյանը գնաց, այսպես գլխարկը գլխին ներկայացավ, բայց չկա հայկական զորախումբը։ Մենք չենք տեսնում Կարմիր հրապարակում քայլող հայերին։ Նայեք, այստեղ երկու կոմպոնենտ կա, եկեք առաջինը նախ այդ հաղթանակները, ես արդեն նշեցի, այս մարդիկ ուզում են հրաժարվել հաղթանակների գաղափարից, որպեսզի տանեն ազգի, ասենց ասեմ, դա բարոյալքման, թուլացման ճանապարհով, որպեսզի կարողանան երկար ժամանակ իշխեն բնակչության այս ազգի նկատմամբ եւ վերացնել նաեւ ազգ հասկացողությունը, փորձել այն դարձնել ժողովուրդ։ Եւ ժողովրդի նկատմամբ երկարատև իշխելու համար նրանք պետք է այդ հաղթանակների գաղափարից հրաժարվեն։ Եկեք չմոռանանք, որ հայրենական մեծ պատերազմին մասնակցել է հայկական 3 դիվիզիա։ Սա բացառիկ է, ոչ մի ազգային փոքրամասնություն, որը կար սովետականության կազմում, չի ունեցել 3 դիվիզիա, որոնք մասնակցել են այդ պատերազմին, ազգային դիվիզիաներ։ Շատերն են, շատերի, ի դեպ հիշեցնեմ, շատ երկրներում են փորձել ազգային դիվիզիաներ ստեղծել, բայց դրանք շատ արագ լուծարվել են, որտեղ ցույց են տվել իրենց ոչ էֆեկտիվությունը եւ խառնվել են մյուս, ասենց ասեմ, ռուսական դիվիզիաների մեջ։ Բայց հայկական դիվիզիաները մնացել են, իսկ Թամանյան դիվիզիան հասել է մինչեւ Բեռլին։ Սա նույնպես բացառիկ է։ Միակ ազգային դիվիզիան, որը հասել է Բեռլին եւ մասնակցել է Բեռլինի գրավմանը, սա եղել է հայկական Թամանյան դիվիզիան։ Եւ հետեւաբար նրանք, բայց նրանց համար սա էլ է ծանրություն։ Իրանք ցանկանում են այս հաղթանակներից հրաժարվել։ Հետեւաբար ճիշտ հարց եք տալ, բայց դեպքում ինչու է այս Ինչու էր գնացել։ Գնացել ասել։ Գնացել ասել է այնտեղ, որ մի պատճառով, որտեվ այն տերերը, որոնք մինչև այս վերջերս իրեն տեր էին կանգնում, սենց կասեմ, դրսից, հատկապես հանձինս եվրոպական մի շարք երկրների, հատկապես Ֆրանսիայի, հանձինս Միացյալ Նահանգների նախկինում Բայդենի կառավարության, հիմա ինքը սենց ասեմ, կորցրել է այդ տերերի հետ իր կապը, իսկ այնտեղ փոփոխություն է տեղի ունեցել, այդ մարդիկ հրաժարվում են իր համար ոնց է երաշխավոր լինելու, եւ ինքը ստիպված գնացել է Մոսկվա, ասենց ասեմ, Պուտինի դուռը, այլ ոչ թե գնացել է այդ հաղթանակների մասնակցել, որ ինչ որ կերպ նշի իր, ասենց ասեմ, մասնակցությունը այս գործընթացի ցույց տալու համար, որ ինքը ցանկանում է նոր տեր փնտրելու հանձինս Մոսկվայի։ Սա է տիրոջ փնտրտունքի գործընթացի մեջը, որը պետք է երաշխավորի լինի իր սեփական գոյությանը, այսինքն իրենք գոյաբանական կենդանի մնալու խնդիրներ են լուծում իրենց համար։ Դուք ասում եք Մոսկվա է գնացել, որովհետև մյուս տերերի հետ իր կապը կորցրել է։ Մոսկվա գնալուց առաջ Փաշինյանը գնաց Էստոնիա, գնաց կոմունիզմի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի առաջ ծաղիկներ դրեց։ Այնտեղ Էստոնիայում ասաց օգնեք Հայաստանին, որպեսզի Հայաստանը գնա Եվրամիություն, ավելին ասաց մենք պատրաստ ենք վճարել այդ գինը։ Եւ դա ասելուց 10-15 օր հետո գնում է Մոսկվա եւ տեսնում ենք այստեղ այս պատկերը։ Այսինքն ինչ եք ուզում ասել, որ գնաց Էստոնիա, Հայաստանի ազգային ժողովը օրենք ընդունեց դեպի Եվրոպա գնալու, բավարար չեն, միևնույնն է, դրանք տերերի հետ կապը չեն ապահովում։ Չէ, բացարձակ չեն ապահովում, որտեվ Էստոնիան չէ էլ այն երկիրը, որը կարա ապահովի տիրոջ հետ իրենց կապը։ Էստոնիան բավականին, ասենց ասեմ, խնդիրներ ունեցող պետություն է, հատկապես պայմանավորված ուկրաինական պատերազմով, եւ Էստոնիան չէ որ պետք է ապահովի Հայաստանի կապը Եվրամիության հետ։ Հատկապես եթե մենք բավական մեծ հայկական համայնք ունենք Ֆրանսիայում, իսկ Ֆրանսիան այսօր Եվրամիության առաջատար պետությունն է, եթե ոչ առաջին, եթե նախկինում դա Գերմանիայի Դաշնությունն է, ապա հիմա Ֆրանսիան է։ Այսինքն ունենալով մեծ համայնք Ֆրանսիայում, ունենալով բավականին երկար ժամանակ Մակրոնի հետ ուղիղ կապ, Մակրոնի բացարձակ աջակցությունը, հիշում եք, պայրը լինում, երբ որ Մակրոնը Արցախի հարցով ավելի հայամետ դիրքորոշում էր ունենում, քան թե Եվ ի դեպ նաև Մակրոնը այդ մասին բարձրաձայնել է։ Մակրոնը, այո, իր շրջապատում հայկական բարձրաձայնել է, որ ինքը ավելի հայ է, քան թե գործող քաղաքական ռեժիմի պարագլուխը։ Ու այս պայմաններում գնալ Էստոնիան, սա ցույց է տալիս մարդկանց ինչ աստիճան են խղճուկ եւ ողորմելի դարձել այս մարդիկ, որովհետեւ Ֆրանսիան այլևս դադարել է լինելու այն երկիրը, որը կարող է երաշխավորել լինել սրանց համար, որովհետեւ դու չես կարող անդադ երաշխավորել մեկի համար, որը ինքը իր պետության շահերով առաջ չի շարժում։ Հետևաբար սրանց միակ ճանապարհը, որով իրենք նաև ընտրել են ու չեն թաքցնում, դա դեպի Անկարան է։ Իրանք փորձում են Էրդողանի հետ, իրանք բացարձակ կերպով կախված են Էրդողանի դիրքորոշումից, սակայն խնդիրը նրանում է, որ Թուրքիան նույնպես հայտնվել է լրջագույն պրոբլեմների մեջ։ Էրդողանը ինքը ունի լրջագույն խնդիրներ թե երկրի ներսում, թե հատկապես Սիրիայում, որտեղ սկզբից ասում էր, թե Սիրիան դա հաղթանակ էր, բայց իրանք հիմա հասկանում, որ Սիրիան իրենց համար դարձել է նոր Վիետնամ։ Իրանք մտել են, դուրս գալ չեն կարող, Սիրիայում անընդհատ տեղի ունենում ապստամբություններ գործող, ասենց ասեմ, ահաբեկչական ռեժիմի դեմ, եւ Թուրքիան չի կարողանում եւ իր ներքին խնդիրները լուծել, եւ քրդերի հետ չի կարողանում գալ ընդհանուր հայտարարության, եւ սիրիական պրոբլեմատիկան իրեն տարել է, եւ հետեւաբար ինքը Հայաստանով, կամ ավելի շուտ Հայաստանով չէ, գործող այս քաղաքական ռեժիմի երաշխավորը եւ պապան լինելու ցանկություն չունի, ուղղակի չունի այդ ռեսուրսը այդքան տեղերով, եւ պլյուս խնդիրներ կան Ռուսաստանի հետ, պլյուս խնդիրներ ունեն ուկրաինական ճակատում եւ այլն եւ այլն, Եվրամիության հետ։ Հետեւաբար սրանց ինչ որ նոր տեր է ման գալիս ու գտնում եմ, որ այս պայմաններում հավանաբար, չգիտեմ, կդառնա Ռուսաստանը այդ նոր տերը։ Կարող է դառնա Մոսկվա։ Բայց կհավատա Մոսկվան արդյունքներին։ Մենք տեսնում ենք օրինակ Երևանից, թե ինչպիսի ընդունելության է արժանանում Չինաստանի նախագահը Մոսկվայում։ Մենք տեսնում ենք Պուտինի հատուկ ուշադրությունը նրա նկատմամբ։ Տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար հայտնվում է Բելառուսի նախագահ Լուկաշենկոյի կողքին։ Տեսնում ենք նրա ընկճված, խեղճացած, ինչ որտեղ ինքն իրեն իզգոյ զգացող մարդու վիճակ ենք նաև տեսնում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, որը Հայաստանում բազմաթիվ հակառուսական հայտարարություններ է արել, ունի քաղաքական թիմ, որը հակառուսականության ալիքը անընդհատ բարձրացնում է։ Հիմա Մոսկվան կհավատա այս նույն Նիկոլ Փաշինյանին։ Նայեք, Մոսկվան ինքը վարում է շատ իմ կարծիքով պրագմատիկ քաղաքականություն, հասկանալով, որ ինչ որ առումով ուկրաինական ճակատում որոշակի դադարից հետո իր համար շատ կարևոր է լինում Հարավային Կովկասում ամրացնել իր դիրքերը, որտեղ բավականին թուլացել է, հատկապես Արցախի անկումից հետո, որտեղ սա էլ ուզեմ հատուկ շեշտեմ, Արցախ ընկավ, որտեղ տեղ ունեցավ երկու դավաճանություն։ Առաջինը Նիկոլը դավաճանեց հայ ժողովրդին, երկրորդը անկեղծ լինենք Ռուսաստանը գնաց այդ դավաճանության արցախայության նկատմամբ եւ չարեց այն, ինչ որ պետք է աներ։ Եթե Նիկոլ Փաշինյանը չի անում, ինչու պետք է Ռուսաստանը աներ։ Շատ ճիշտ հարցադրում եք անում։ Բայց այնուամենայնիվ արցախցիները հավատում են, որ ռուսները գոնե մինչև վերջ կմնան իրենց հետ եւ թույլ չեն տա լինել այն աղետը, որը տեղ ունեցավ, հասածեն ցեղասպանությունը եւ էթնիկ զտումը, որը կատարվեց։ Բայց այնուամենայնիվ Ռուսաստանի համար Հարավային Կովկասը պետք է, որտեղ դա իր համար անվտանգության կարևորագույն գոտի է, եւ Ռուսաստանը աշխատում է այն, ասենց ասեմ, իշխանական այն ռեսուրսի հետ, որը կա։ Այս բանին ցավոք սրտի այս մարդն է ներկայացնում Հայաստանը, ցավոք սրտի։ Իր ողորմելի տեսքով, իր, չգիտեմ, կանաչի ծախողի փափախով շրջելով, հիշում եք, այսօր նույնիսկ ռուսական հեռուստաընկերությունները խառնել էին Ադրբեջանի ղեկավարի հետ։ Ադրբեջանի ղեկավարի, որտեղ լրիվ ադրբեջանցու տեսք ունի։ Սա է ռեալություն, այս մարդն է այս երկրի վարչապետը։ Ինչ անենք։ Ու ռուսները ստիպված աշխատում են այն ինչի հետ ունեն։ Դուք համաձայն եք այն տեսակետի հետ, որ վերջին շրջանում Ռուսաստանը, մասնավորապես Հայաստանում, իր քաղաքականությունը վերանայել է, փորձում է հարաբերությունները ռեստարտի ենթարկել, դրանով է պայմանավորված, որ այստեղ է գալու Ռուսաստանի արտգործնախարարը, այստեղ է գալու նաև Մատվիենկոն, հունիսին է նախատեսված այցը, հա՞։ Փոփոխություններ ինչ որ տեսնում եք հայ-ռուսական հարաբերություններում։ Ճիշտ ասած, տենց որակական փոփոխություններ ես չեմ տեսնում հայ-ռուսական հարաբերություններ, հա, Ռուսաստանը որոշակիորեն մեծացնում էր հետաքրքրությունը Հարավային Կովկասի նկատմամբ, գլոբալ, ոչ միայն Հայաստանի նկատմամբ, որտեղ իրանք երբեք չեն դիտարկում տարածաշրջանը առանձին, այլ ընդհանուր իր քաղաքական կուրսի մեջ։ Որոշակի ինչ որ տեղաշարժ փորձում են անել, բայց գլոբալ փոփոխություններ գոնե իմ համար հստակ է, որ այս գոնե Կրեմլը չի վստահում այս մարդկանց։ Ճիշտ է, աշխատում է, որտեղ ստիպված իրենց հետ աշխատել, բայց բացարձակ վստահություն չկա։ Հիմա կլինի փոփոխություններ, կամ էլ այդ փոփոխությունները ոնց կազդի Հայաստանի վրա։ Ես ուզում եմ դա հատուկ շեշտեմ, էլի, որ սենց կարծիք կա, որ Ռուսաստանի կամ Մոսկվայի ցանկության դեպքում Հայաստանում տեղի կունենա իշխանափոխություն։ Տեղի չի ունենա։ Ինչու՞։ որովհետեւ Հայաստանում իշխանափոխություն պիտի կատարի հայ ժողովուրդը։ Եվ կապ չունի Մոսկվան է թե Արևմուտքն է։ Սովորաբար երկրներում իշխանափոխությունների պարագայում արտաքին ազդակները կարևոր չեն լինում։ Արտաքին ազդակները տեղի ունենում, ասենց ասեմ, ըստ աշխարհաքաղաքական փոփոխություններ։ Հա, հիմա տեղի ունեցել որոշակիորեն որոշակի փոփոխություն, եւ Ռուսաստանը կամաց-կամաց վերադառնում է Հարավային Կովկաս։ Միացյալ Նահանգները Տրամպի ադմինիստրացիան ասում է, որ իրեն Հարավային Կովկասը ընդհանրապես հետաքրքիր չէ, առավել եւս սրանք հետաքրքիր չէ, որովհետեւ իրանք ռազմավարական մի քանի սխալ են գործել։ Նախ աջակցել են Բայդենին իր նախընտրական շրջանում, հետո գնացել են Տրամպի իշխանության գալուց 5 թե 6 օր առաջ ստորագրել են մի հատ խայտառակ փաստաթուղթ, որը կոչվում է ռազմավարական իբր թե գործընկերություն։ Եվ հույս ունեն, որ Տրամփը Բայդենի ստորագրած փաստաթուղթը կյանքի է կոչելու։ Այսինքն մտավոր էս դեգեներատիզմ, այլ բառ չեմ գտնում ասել։ Սա բերել է նրան, որ մենք նաև կորցրել ենք Միացյալ Նահանգների հետ, իսկ Միացյալ Նահանգները մեր համար կարևոր գործընկեր է, ինչպես նաև Ռուսաստանը։ Երկուսն էլ գերկարևոր գործընկերներ են։ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունները, Հնդկաստանը, սրանք մեր համար գերկարևոր գործընկերներ են։ Եվ բոլոր ուղղություններով մենք կորցրել ենք մեր գործընկեր։ Եվրամիությունն էլ է շատ կարևոր։ Այլ բան է, որ օրինակի համար Տրամպի իշխանության գալուց հետո մենք մի բան տեսանք, որ Եվրամիությունը առանց Միացյալ Նահանգների ինքը ռազմական առումով բավականին թույլ միություն է։ Դե հիմա գնում են վերադասավորումների եւ փորձում են ռազմականացվել։ Եվ այս վերադասումների պայմաններում հասկանում եք Հայաստանի գործող քաղաքական ռեժիմը անտեր է մնացել։ Այս նկարը, որ դուք ցույց եք տալ, հենց իր անտերության այս պատկերն է, որտեղ մինչև այսօր իրենք կարողանում են ինչ որ մարդկանց հետ ինչ որ հարցերում ինչ որ համաձայնության գալ։ Հիմա դա վերացել է։ Նույնիսկ իրենց սիրելի Էրդողանը արդեն չի ուզում իրենց ընդունել։ Խոսենք Հայաստանի ներքաղաքական կյանքում օրակարգային դարձած իմպիչմենտի գործընթաց սկսելու նախաձեռնության մասին։ Հանրային երկու գործիչ Նարեկ Մալյանն ու Էդգար Ղազարյանն են առաջարկել, որպեսզի ազգային ժողովի պատգամավորները նախաձեռնեն նման գործընթաց։ Ես որքանով հետևում եմ ՀԱՅԱՔՎ-ի գործունեությանը, ես չեմ տեսել ՀԱՅԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման միասնական դիրքորոշում իմպիչմենտ սկսելու կամ չսկսելու վերաբերյալ։ Ճիշտ եմ նկատել, որ չունեք միասնական դիրքորոշում եւ այդ պարագայում նաեւ ձեր անձնական տեսակետն այս հարցում ինչպիսին է։ Նայեք, ես ասեմ, նախ մեզ չեն դիմել այդ իմպիչմենտի հարցով այդ նախաձեռնողները, հետեւաբար մենք չենք քննարկել դա, ընդունենք թե չէ։ Բայց դիրքորոշումը գոնե իմ հետեւյալն է։ Նայեք, երբ տեղ ունեցավ Արցախի աղետը եւ փաստացիորեն Հայաստանի անվտանգային համակարգը քանդվեց բավական էականորեն եւ մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի ահռելի մասը, իմ խորին համոզմամբ դրանից հետո Հայաստան պետությունը ինքը դարձել է, ասենց ասեմ, կախ բադիկ է վերածվել, այսինքն ինչ որ հաշմանդամ մի միավորի, որը հազիվ է պահում իր գոյությունը անվտանգության առումով։ Ու այս պայմաններում ինձ համար ընդհանրապես անհասկանալի է այն փաստը, որ օրինակի համար ընդդիմությունը իր ամբողջ կազմով մնացել է խորհրդարանում։ Ինչ պետք է աներ։ Իրենք պետք է բոլորով դուրս գային։ Ինչ տեղի կունենար, եթե բոլորը մանդատները դնեին։ Ինչ կարևոր է թե ինչ տեղի կունենար։ Այսինքն իրենք իրենց վրանցից գոնե կմաքրեին Արցախի հայաթափման պատասխանատվությունը, որտեղ մնալով իշխանության կրում է պատասխանատվություն։ Միանշանակ մնալով խորհրդարանում, իսկ խորհրդարանը իշխանության մի մասն է, իրանք ինչ որ չափով կրում են նաև այդ պատասխանատվությունը։ Այ այս խորհրդարանը ինքը այս ձևով Արցախի անկումից հետո ոչ լեգիտիմ մարմին է, որտեղ հիշեք խորհրդարանը ինչ լոզունգներով է ընտրվել, գործող քաղաքական ռեժիմը Արցախի պաշտպանության, դեօկուպացիայի մասին հիշենք լոզունգներ, բայց նմանատիպ լոզունգներ եւ նմանատիպ քաղաքական ծրագիր ուներ նաև ընդդիմությունը՝ դեօկուպացիա, Արցախի անվտանգության պաշտպանություն եւ այլն եւ այլն։ Ընդդիմությունն ասում է, եթե մենք մեր մանդատները դնենք եւ դուրս գանք, ներքաղաքական ճգնաժամ չի առաջանա, խորհրդարանը կշարունակի աշխատանքը։ Շատ հնարավոր է, ես չեմ բացառում ու չեմ էլ պնդում, որ դա կառաջացնի ճգնաժամ, բայց գոնե բարոյական առումով իրանք ասեն, որ մենք այս պատասխանատվության տակից դուրս են գալ, որտեղ այս մարդն է կոնկրետ, անուն ազգանուն էլ չեմ ուզում տամ, իր քաղաքական ամբողջ ինստիտուցիոնալ համակարգով, իր կուսակցությունով, իր պատգամավորները, իր կառավարությամբ, այս մարդիկ են ծախել Արցախը, բառից բուն իմաստով, նվիրաբերել են թուրքերին, սպանել են 5000-ից ավելի հայ երիտասարդի, այսօր էլ անամոթաբար գնում են Եռաբլուրում իբր թե հիշելու այդ տղաների հիշատակը։ Այս մարդիկ են կազմակերպել նաև Հայաստանի Հանրապետության տարածքների հանձնումը։ Հիմա մենք դրան ո՞նց ենք դիմակայում։ Եթե մենք իրի վիճակի չենք դիմակայելու, Եկեք թող այդ խորհրդարանական ընդդիմությունը ամբողջ կազմով դուրս գա, ամբողջ կազմով դուրս գա խորհրդարանից։ Սա է միակ ելքը իմ կարծիքով։ Եվ ոչ թե իմպիչմենտի գործընթացը, որ առաջարկում են, որ նախաձեռնեն։ Ես չեմ կարծում, որ իմպիչմենտը ինքը ինչ որ հաջողության տանող ճանապարհ է։ Բայց այնուամենայնիվ յուրաքանչյուր պատգամավոր սահմանադրությամբ ունի նման լիազորություն եւ իրավունք, կարող է աշխատել այդ ուղղությամբ։ Ինչու՞ չսկսել եւ չանել այդ գործընթացը։ Գիտեք, ես չեմ ուզում խորհրդարանական այս խնդիրների մեջ խորանալ, որտեվ նախ ես դրա հեռանկարը չեմ տեսնում այդ իմպիչմենտը, բայց նենց է չի, որ ես ասենք թե եթե վաղ այդ հարցը դնենք քննարկեն, որտեվ նորից եմ կրկնում, հայաքվեն գոնե այս պահին ընդհանուր կարծիք չունի, որտեվ այս հարցը ոչ մեզ դիմել են, ոչ էլ մենք քննարկել ենք։ Բայց իմ խորին համոզմամբ իմպիչմենտը հեռանկար չունեցող քաղաքական ծրագիր է։ Այլ բան է, եթե դա նպատակ ունի, ասենք թե, չգիտեմ, ինչ որ մարդիկ ավելի ակտիվ երևան, PR-վեն, հեռուստատեսությունը կամ լրատվամիջոցները ավելի շատ խոսեն նրանց մասին։ Դուք ասում եք հեռանկար չունեցող պրոցես է, բա ի՞նչն է հեռանկար ունեցող։ Լավ հարց տվեցիք։ Ես մի անգամ էլ եմ կարծեմ ձեր մոտ ասել, գործող քաղաքական ռեժիմը պետք է հեռացվի ամեն գնով։ Դե հիմա քայլերից մեկը դա է, ասում եք հեռանկարը ինչ է։ Նայեք, երբ որ մենք ընդամենը 2 տարի է ինչ քաղաքական դաշտում ենք, նկատի ունեմ հայաքվեն, եւ աշխատելով, նաեւ ակտիվ կերպով աշխատելով ընդդիմության հետ, ասենց ասեմ, խորհրդարանական ընդդիմության, մենք մի բանի համոզվեցինք, ինչքան վատ են իրենք կազմակերպված բոլոր առումներով։ Ընդդիմադիրները նկատի ունեմ։ Այո, ընդդիմադիր քաղաքական դաշտը ինչ վատ է կազմակերպված, որտեվ եթե մենք ուզում ենք սրանց հեռացնել, հողի վրա պետք է ամենօրյա ռեժիմով աշխատել, ամեն օր։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է պետք է մարդկանց հետ աշխատել, ստեղծել կազմակերպված խմբեր, կազմակերպել տարբեր թրեյնինգներ։ Այն որ ժամանակին 10 տարի շարունակ անում էին տարբեր ՀԿ-ներ, ֆինանսավորվելով արևմուտքից հիմնականում։ Հիմա ձեզ կասեն երկիրը հանձնում է, դուք ասում եք թրեյնինգներ։ Ուրիշ ճանապարհ չկա, պետք է շատ ակտիվ կազմակերպված խմբեր ունենալ։ Եթե չունենաս այդ կազմակերպված խմբերը, դու դիմադրողականություն չես ունենա։ Եթե մարդիկ դուրս են գալի փողոց, բայց այդ մարդկանց չեն առաջնորդում կազմակերպված տարբեր խմբեր, որոնք իրավական, քաղաքական, տնտեսական, նույնիսկ եթե պետք է ֆիզիկական առումով չգիտեն ինչի պետք է անեն, դու դատապարտված ես ձախողման։ Դա ունեն կուսակցությունները։ Կայացած կուսակցությունները ունեն արդեն դրանք, երեք թևեր ունեն, կառույցներ ունեն։ Սրբազան շարժումը եւ տեսանք այդ սրբազան շարժման ժամանակ, նու այդպիսի երևի 200-300 մարդ էր, բայց պետք է լիներ դրա տասնապատիկը, նվազագույնը։ Հիմա ինչ է անում հայաքվեն, հայաքվեն հենց այդ խմբերի ստեղծմամբ է զբաղվում։ Օրինակի համար մեր այդ դիտորդական դասընթացները, որ արինք, որով եւ կարողացանք վերահսկել ընտրությունը թե Փարաքարում, թե հատկապես Գյումրիում, սա այդ գործընթացներից մի փոքր հատված էր ընդամենը։ Հիմա մենք ցանկանում ենք այդ գործընթացը էլ ավելի մեծացնել, տենց խմբերի հետ շարունակել աշխատել, որտեղ հիմա շարժ կա, մարդիկ ուզում են իսկապես մասնակցեն։ Որ ինչ լինի, որ ինչ անեք։ Որպեսզի կազմակերպված կերպով կարողանանք, եթե գնում ենք մյուս ընտրություններին, ապա մյուս ընտրություններում տապալել այսօրվա Հիմա իմպիչմենտ նախաձեռնողներն ասում են ինչ մյուս ընտրություն։ Մյուս ընտրություններին միջև Նիկոլ Փաշինյանը կարող է Հայաստանի Հանրապետության հետ այլ վատ բաներ եւս անել։ Եկեք դա կանխենք։ Ինչ մյուս ընտրություն։ Կարող է, ամեն ինչ կարող է լինել, Աղավնի ջան, բայց որպեսզի դու կարողանաս այս իմպիչմենտի գործընթացը սկսես, դու պետք է կարողանաս այդ խմբերը ի սկզբանե ունենաս, կարողանաս այս աշխատանքը տանել, որտեղ նայեք, ես կողքից եմ նայում այս գործընթացին եւ ես միայն տեսնում եմ ոնց են խորհրդարանում առկա երկու ընդդիմադիր քաղաքական ուժեր իրար ամեն օր հայհոյում, իրար հարվածում։ Եթե այս իմպիչմենտը բերելու է այս երկու խմբերի իրար նկատմամբ ատելության մեծացմանը, ապա դա ես չգիտեմ ում դեմ է։ Ինձ կարող բացատրել դա ում դեմ է, դա Նիկոլի դեմ է, թե միմյանց նկատմամբ ատելությունը, միմյանց նկատմամբ եղած հակամարտությունը կամ հակասությունը էլ ավելի սրելու է ուղղված։ Իմ մոտ անկեղծ ասած տպավորությունը, որ այս իմպիչմենտ գործվածի գործընթացի նպատակը միմյանց նկատմամբ ընդդիմադիր դաշտում միմյանց վարկաբեկելու, միմյանց թուլացնելու, միմյանց կներեք փչացնելու ուղղված գործ, չգիտեմ։ Նպատակը խորքային ո՞րն է։ Չեմ կարող ասել որն է խորքային նպատակը, բայց ամեն դեպքում ես տեսնում եմ, որ սա շատ քիչ է հարվածում գործող քաղաքական ռեժիմին, բայց շատ է վարկաբեկում գործող խորհրդարանական ընդդիմությանը։ Իսկ հայաքվեն ինչպես է հարվածում գործող քաղաքական ռեժիմին։ Գործող քաղաքական ռեժիմի դեմ պայքարելու համար ես մի քիչ առաջ ասեցի, մենք պետք է ստեղծենք այդ քաղաքական խմբերը, գրագետ, մոտիվացված, բավական լավ իրավական առումով պատրաստված խմբեր է պետք ստեղծել, որպեսզի մասնակցեք հերթական ընտրություններին։ Կարևոր չի, հերթական կլինի, կարող է եւ արտահերթ է լինում։ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում 2 օր առաջ հայտարարեց՝ Հայաստանում արտահերթ ընտրություններ չեն լինելու։ Դե Նիկոլ Փաշինյանը վերջին 7-8 տարում ապացուցել է մի բան, որ ավելի մեծ ստախոս Հայաստանի Հանրապետություն, քան ինքն է չկա։ Դա համար պետք է հույս չպետք է դնել, որ ինքը ինչ որ բան հայտարարի։ Լավ, արտահերթ Եկեք անկեղծ լինենք, հերթական ընտրություններով Նիկոլ Փաշինյանին ինչ կերպ է հայակվեն պատկերացնում տուն ճանապարհելու գործընթացը։ Նայեք, առաջին հերթին դա պետք է ընդդիմադիր դաշտում որոշակի լինի, սենց ասեմ, սինխրոն աշխատանքի հնարավորություն։ Չասեմ համերաշխություն, որովհետև սուտ կլինի, եթե ասեմ, որ ընդդիմությունը կարող է միավորվել եւ մեկ ինչ որ դեմքով, չի լինելու դա։ Բայց այ առաջին հերթին ինչա պետք անել, դա սինխրոն աշխատանք կազմակերպել, իրար չխփելն է։ Չսկսեն իրար հայհոյել, իրար նկատմամբ ինչ որ փորձեն իրար վարկաբեկել։ Այս սա չպետք է լինի։ Ընդդիմադիր դաշտում, որտեվ մեր ընտրազանգված ընդդիմադիր տրամադրված մարդկանց թիվը ահռելի մեծ է։ Այսօր բնակչության 70-ից 80%-ը խորքային ատելություն ունի գործող քաղաքական ռեժիմի նկատմամբ։ Բայց միաժամանակ այդ բնակչությունը չունի ընդդիմության նկատմամբ վստահություն։ Այսինքն, եթե սրան ատելով ատում եմ, ահա ընդդիմությանը չեմ վստահում։ Ու նմանատիպ, բա դա է մնում հարց։ Ում են վստահում այդ մարդիկ։ Ու նմանատիպ, կներես, ավարտեմ, իմպիչմենտի գործընթաց այդ վստահությունը չի բարձրացնում, հակառակը, էլ ավելի է վարկաբեկում։ Ինչով է վարկաբեկում։ Եթե կա հասարակության մոտ 70% հատված, որը ասում է կատում է այս իշխանությանը, ինչու այդ 70%-ին դուրս չհանել փողոց, փողոցի ճնշմամբ հասնել իմպիչմենտի գործընթացի ավելի վաղ, քան մինչև 26 թվականն է։ Նայեք, մենք մի քանի անգամ այդ փողոցային պայքարի փորձ ունենք։ Մի քանի անգամ գլուխներս տարի, ասենց ասենք, պատին խփել ենք, ակտիվ մասնակցել ենք։ Հիմա հերթական անգամ տանել մարդկանց այդ ճանապարհով, հասկանում եք, սա նորից փակուղու տանելու ճանապարհ։ Այսինքն ընդդիմադիր դաշտը հանձնվել է, փողոցային պայքար այլևս չի նախաձեռնելու եւ հանգիստ պատրաստվում է 2026 ընտրություններին։ Նայեք, ես ընդդիմադիր դաշտի անունից խոսել չեմ կարող։ Լավ, հայացք։ Բայց ես միանշանակ կարող եմ պնդել, որ ամեն անգամ, երբ որ մարդիկ դուրս են գալի փողոց ու ձախողվում են, սա բերում է գործող քաղաքական ռեժիմի վարկանիշի ավելացմանը։ Սա ես հստակ կարող եմ ասել, որովհետև սա ստուգված մի քանի մի շարք մեկ տասնյակից ավելի սոցիոլոգիական հարցման արդյունքներ են։ Երբ որ ժողովուրդը դուրս է գալի փողոց, եւ այդ փողոցային շարժումը իր նպատակին չի հասնում, դա բերում է գործող ռեժիմի ձախողմանը։ Դա համար հանել ժողովրդին նորից փողոց, նորից տանել ձախողման, սա միանշանակ ուղղակի նվեր է լինելու այսօրվա ռեժիմին։ Սա անել ուղղակի չի կարելի։ Բայց ինչու եք մտածում, որ նորից ժողովրդին հանեցին դուրս, նորից ձախողում է լինելու։ Ես չեմ տենում այն քաղաքական ուժը կամ այն լիդերներին, որոնք ժողովրդին կտանեն հաջողության։ Ցավոք սրտի։ Այդ դեպքում ինչպես գնալ ընտրությունների, եթե չեք տեսնում այդ լիդերներին։ Անլիդեր ընտրության գնալն էլ իր խնդիրը ունի։ Պետք է մի քանի լիդերներ լինեն։ 3, 4, 5։ Այսինքն Գյումրու սցենարի կրկնությունը շատ հնարավոր է։ Դուք ասում եք Գյումրու սցենարի կրկնությունը հնարավոր է, բայց միևնույն ժամանակ կա կարծիք, որ Գյումրին կլանային քաղաք է եւ Գյումրում ընդհանրապես թիմ ընտրությունների մոդելը պետք չէ բերել եւ պրոյեկտել համապետական մակարդակի վրա։ Լրիվ համաձայն եմ, որ թիմ ընտրությունները ինքը չի կրկնվում, բայց թիմ ընտրությունները ցույց են տալիս այն խորքային պրոբլեմները, որը ունի գործող քաղաքական ռեժիմը տեղական ինքը իշխանությունների հետ։ Մենք օրինակ բերենք ոչ միայն Գյումրին, այլ նաև Փարաքարը, որտեղ եւ Հայաստանի այլ խոշոր համայնքներ եւս, որտեղ իշխանությունը պարտվել է։ Այո։ Բայց չի սասանում իր դիրքերը այդ պարտությունը։ Սա տեղի կունենա միայն համապետական ընտրության ժամանակ, բայց նորից եմ կրկնում։ Համապետական ընտրությունում ընդդիմությունը կհասնի հաջողության, եթե սովորեն իրար հետ սինխրոն աշխատել։ Սովորեն ոչ թե իրար վրա թքել, կներեք էլի, այլ սովորեն իրար հետ աշխատել։ Այո, պարտադիր չէ, որ բոլորը միավորվեն մի լիդերի շուրջ, որը հնարավոր չի։ Բայց եթե ունենաս 3, 4, 5 շատ ուժեղ կազմակերպված միավորումներ քաղաքական, որոնք կարող են հանդես գալ եւ դեպի իրենց բերեն, որտեվ այն ընդդիմադիր դաշտը, որը կա, այն ընդդիմադիր այսօրվա քաղաքական ռեժիմին ատող այն զանգվածը, որը կա, նենց չէ, որ իրանք վստահում են ինչ-որ մեկին կամ երկուսին կամ, բայց եթե դու ներկայացնում ես ընտրություն իրենց համար, իրանք կգնան ընտրություններ եւ կընտրեն։ Հիմա չեն սիրում, ասենց ասեմ, նախկիններին, կընտրեն համեմատաբար նախկինների հետ ոչ կապված ինչ որ քաղաքական ուժի, կամ մյուսներն էլ սիրում են միայն նախկիններին, չգիտեմ, երկրորդ կամ երրորդ նախագահի կողմնակիցներին, կգնան իրենց ցանկալի թեկնածուին կընտրեն։ Այսինքն, ցավոք սրտի, քաղաքական դաշտում, ընդդիմադիր դաշտում մենք պետք է մեծ ընտրություն տանք եւ այդ մեծ ընտրության պայմաններում հնարավորություն կունենանք 3-4 հատ թեկնածու գոնե առաջ մղել, որոնք մտնելով խորհրդարանը իրավիճակ կփոխեն հենց խորհրդարանի ներսում։ Այս պահի դրությամբ գոնե ես անձամբ ես սա եմ տեսնում զարգացման հեռանկարը։ Արդյոք կբերի իմպիչմենտը հաջողության։ Անկեղծ լինեմ, պարզ է, որ մենք ոչ ունենք հնարավորություն, ոչ էլ ցանկություն ունենք ինչ որ ձևով իրենց խանգարել։ Եթե իրանք հաջողության հասնեն, մենք միայն ուրախ կլինենք։ Բայց չեք օգնի, որ այդ հաջողությանը հասնեն։ Ես չգիտեմ, մենք ինչով պետք է օգնենք։ Թող գան, մեզ ներկայացնեն, առաջարկեն, թե մեզանից կոնկրետ ինչ օգնություն են խնդրում կամ ինչ օգնություն են ակնկալում, մենք է պատրաստ ենք դա քննարկել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցակիցս այսօր Արմեն Մանվելյանն էր։ Այսքանը, ցտեսություն։